իմ շատ սիրելի հետևորդներ, եկեք այսօր միասին պատրաստենք կարմիր ոսպով ռուլետ։ Մենք արդեն պատրաստել ենք ռուլետ, դուք շատ լավ գիտեք, լոբով ռուլետ ենք պատրաստել, կարմիր լոբիով, այսօր պատրաստում ենք կարմիր ոսպով, ասեմ, որ շատ համեղ է ստացվում և շատ արագ է վերջանում, այնպես որ պատրաստելուց երկու ռուլետ պատրաստեք, որպեսզի շուտ չվերջանա ձեր համեղ պատրաստած ռուլետը։ Ուրեմն այստեղ 800 գրամ կարմիր ոսպ է, ես արդեն եփել եմ, որպեսզի շատ ժամանակ չխլեմ ձեզանից, բոլորս էլ գիտենք ինչպես ենք եփում, եփել եմ, վերջում արդեն երբ որ զգում ենք աղը գցելու ժամանակն է, ամենավերջում աղի հետ նորից մի 5-10 րոպե եփվում է և արդեն այստեղ էլ պետք չէ տրորել, ոչ մի բան, ինքը շատ հանգիստ դառնում է պյուրե խառնելուց նույնիսկ։ Տեսեք այսպիսի հավասար խառնված իրար պյուրե է դարձել ուղղակի գթալու խառնելուց։ Մեզ հարկավոր է կարագ, կարագը իհարկե վրան այսօր ես ոչ թե կքսեմ, այլ կքերեմ կարագը, որպեսզի ավելի գեղեցիկ ստացվի մեր կտրվածքները, դա իհարկե ես եմ մտածել, հարկավոր է ընկույզ, արդեն անցկացրել եմ բլենդերով, շատ մանր այսպես ալյուրի նման պետք չի անել, որպեսզի ուտելուց շատ այսպես լավ զգացվի ատամիտակ, կարմիր պղպեղ է մեզ հարկավոր, մեկ ճաշի գթալ կարմիր պղպեղ, կես ներողություն, մեկ թեյի գթալ կարմիր պղպեղ, կես թեյի գթալ սև պղպեղ, կես թեյի գթալ կծու արդեն հատիկավոր պղպեղ և կես թեյի գթալ սխտոր։ Սխտորը ըստ ճաշակի կարող եք չգցել, որովհետև մարդիկ կան, որ չեն սիրում սխտորով։ Կարագը ես հիմա կդնեմ սառցախցիկ, որպեսզի քերելուց հեշտ քերվի ու նորից ասեմ, որ կարմիր լոբին պատրաստելու ժամանակ շատերը ինձ գրեցին, ինչու յուղաթղթի վրա չեք պատրաստում կամ փայլաթղթի վրա, սիրելիներս, ասեմ, որ ես շատ վաղուց միշտ սրբիչի վրա եմ պատրաստում, ինչն է պատճառը, որովհետև պյուրե դարձած արդեն մեր լոբին կամ ոսպը դեռ ինչ-որ ջրային մաս ունեն իրենց մեջ և սրբիչը հանում է, հավաքում է այդ ջրային մասը, շարունակենք, ուրեմն ջրային մասը արդեն ասեցի, սրբիչը հանում է, հավաքում է իր մեջ և մենք ավելի այսպես ամուր ռուլետ ենք ստանում և կտրելուց իհարկե դնելու ենք սառնարան, որպեսզի սառի, հետո կտրենք, ոչ թե սառցախցիկ, այլ սառնարան, բայց համենայն դեպս մենք ունենում ենք այսպես տեղը տեղին ռուլետ սրբիչով պատրաստելուց։ Իսկ յուղաթուղթը կամ փայլաթուղթը, յուղաթուղթը կարող է հավաքել այդ ջրային մասը, բայց փայլաթուղթը բացարձակ չի հավաքում։ Ուրեմն արդեն պատրաստ է, խառնել եմ բոլոր համեմունքները, հիմա արդեն հավասար տարածում ենք սրբիչի վրա, կամ եթե ինչ-որ ուրիշ փայլաթղթի կամ յուղաթղթի վրա եք պատրաստում։ Շատ հավասար պիտի անենք, որ ռուլետն էլ հավասար լինի։ Տեսեք շատ լավ կսվում է ինքը, որովհետև եփելուց շատ քիչ ջուր եմ լցրել, միայն ծածկել է ուղղակի ոսպը։ Շատ շուտ է եփվում կարմիր ոսպը, դրա համար կխնդրեմ ջուրը շատ չանել։
շատ լավ հավասարեցնում ենք։ Այսպես սիրելիներիս, հիմա արդեն քերելու ենք կարագը։ Ուրեմն քերելու ենք խոշոր մասով։ Եվ հավասար փաթաթելով գալիս ենք, տեսեք, այսպես։ Տեսնում եք, սրբիչով շատ լավ է ստացվում։ Տեսնում եք, այսպիսի գեղեցիկ ռուլետ ստացանք, տեղավորում ենք արդեն տախտակի վրա, տեսնում եք, ստացանք այսպիսի գեղեցիկ ռուլետ, տեսեք, այսպես, հիմա դնելու ենք սառնարան մի փոքր սառի, այսինքն մեկ ժամ ու կես, որքան կուզեք, ու հետո պիտի զարդարենք նռան հատիկներով։ Ստացանք մեկ մեծ, ես դեպմամբ երկու չափի արեցի, որպեսզի դուք որոշեք, դուք կարող եք երկուսն էլ հավասար չափերի անել, բայց ես փորձեցի մեկը մեծ, մեկը փոքր ու ստացանք երկու ռուլետ։ Հիմա կտրեմ, ես կտրել եմ արդեն, տեսեք այսպիսի կտրվածք ունենք, հետաքրքիր, մի փոքր համտեսեցի, շատ համեղ է, անպայման ձեզ դուր կգա, խնդրում եմ, անպայման փորձեք և պատկերացրեք, որ ափսեի մեջ դուք ունեք մեկ հատ, այսինքն մեկ ափսեի մեջ դուք դասավորում եք և ոսպով և լոբիով ռուլետը որքան գեղեցիկ ափսե եք ստանալու, ինչու՞ չէ առանցին էլ շատ գեղեցիկ է ստացվում և շատ համեղ է։ Այսքանը սիրելիներիս ավարտենք այսօր, ես ուղղակի գիտեմ, որ նախատոնական օրերին, բոլորը գնումներին ու փնտրում եք, ես էլ, մենք էլ փնտրում ենք նոր բաղադրատոմսեր, ինչու՞ չէ, թող սեղանի լինի ինչ-որ նոր աղցան, նոր խորտիկ, մի խոսքով, ինչ-որ նորություն լինի։ Սա թող լինի ձեր նորություններից մեկը։ Շնորհակալ եմ բոլորիցդ ձեր ուշադիր վերաբերմունքի համար, ձեր շատ հոգատար, այսպես հարազատ բառերի համար, որ ինձ ասում եք շնորհակալություն, ցտեսություն, մինչ նոր հանդիպում իմ խոհանոց։